680 հազար քվեի փոխարեն նախորդ անգամվա մենք ստացել ենք 727 հազար քվե։ Շատ հետաքրքիր արձանագրումներ էլ անեմ հատուկ ձեր համար։ Երևանի բոլոր վարչական շրջաններում ԿՊ-ն առաջատար է։ Բոլոր վարչական շրջաններում ԿՊ-ն առաջատար է։ Չկա մի շրջան, որտեղ մեզնից շատ հավաքած ուժ կա։ Անցած անգամ երկու վարչական շրջան կար, որ այդպես էր։ Բայց Կիրանցում էին բարձրաձայնում, որ ըստ էության այդքան մարդ չկա գրանցված ապրող, բայց Ով է բարձրաձայնում, ինչ եք Կիրանցում ապրող քաղաքացի։ Ժողովուրդ, լավ էլի խնդրում եմ։ Պարոն Ալեքսանյան, Բայց մի վայրկյան, Գյումրիում ԿՊ-ն ստացել է 50%-ից ավել ձայն, 27 հազար քվե եւ 50%-ից ավել ձայն։ Սա ի պատասխան բոլոր այն եռագլխիկների, որոնք պնդում էին, թե պետք է Հայաստանում Գյումրի 2 անեն։ Գյումրեցին ցույց տվեց, որ ինքը Գյումրի 1 է անում, ու ես կարծում եմ, որ Գյումրիի այդ քվե կորզելու, քաղաքացիներին խաբելու, քաղաքացիներից խաբեությամբ քվե կորզելու պատասխաններ սա Գյումրիի ԿՊ-ի 50 պլյուս տոկոսը, 27 հազար քվեն, դա դրա հստակ արձագանքն է գյումրեցիների, ու ես մեր գյումրեցիներին հատուկ շնորհակալություն եմ հայտնում այդ քվեի համար ու այդ վստահության համար։